Ղորղոբա գետակը վարարել և ողողել է հարակից տները, բակերն ու նկուղները լցվել են ջրով։ Թբիլիսյան խճուղի առաջին շարքի բոլոր սեփական տները հայտնվել են ճահճանման տարածության մեջ։ Խնդիրը տասնամյակների պատմություն ունի։ Տարածքի բնակիչները նշում են, որ Ղորղոբայի հունի մերձակա հատվածում կառուցված է հացի փուռ, որի սեփականատիրոջ գործողությունների հետևանքով է Հարություն Պողոսյան փողոցում այս իրավիճակը ստեղծվել։ Հունիսի 19-ի վարարման մասին բնակիչները տեղյակ են պահել արտակարգ իրավիճակների նախարարության Շիրակի մարզային փրկարարական վարչության աշխատակիցներին, վերջիններս էլ իրենց հերթին դիմել են Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժնի պատասխանատուին։ Դեպքի վայրում պարզվել է, որ իսկապես ղորղոբան դուրս է եկել ուրեմն հունից և ողողել են այդ տների ուրեմն նկուղային հարկերը։ Մեր կողմից անմիջապես ուրեմն տեղեկացվել է քաղաքապետարանի ծառայություններին, ուրեմն քաղաքապետարանից տեղեկացվել է ԱԻ և ՔՊ գլխավոր մասնագետ պարոն Գևորգ Հովհաննիսյանին և բացի դա նաև տեղեկացվել է կոմունալ բաժին։ Վերջն ինչ պտը եղնի, ան մատղաշ երեխա են, սաղ մեջը ճիճու է առաջացել, ես չգիտեմ։ Ջերմուղից եկան, բայց հնար չկա, ջուրը շատ է բարձր։ Պատվելներս հետ ջուրը, գետակի ջուրն է, չի քաշել, հնար չկա։ Անձրևի ժամանակ։ Անձրևի ժամանակ էս 3 ամիս է մշտական դուրս կու տա, մինչև այդ ջրի մակարդակը չիջնի, էս ջուրը չի քաշել։ Երեխեքն էլ մեղք են, խաղան, սաղ օրը դուրս լինեն, ոչ դուռ կրնանք բացել, ոչ էլ լուսամուտ, անհնարին բան է։ Այնտեղ հացի ֆուռ կա, առաջ կսեին Դարջոյի, Կակոյի ֆուռը, որպեսզի մեքենաները մոտենային հացի ֆռին և հաց տանեին, ալուր բերեին, Ղորղոբա գետակի վրա երկրաշարժը փլած պանելներից գցեց, վերն երկու հատ հազարնոց տրուբա, մեխանիկորեն ջրի ճանապարհը փակեց։ 1 մետր արդեն հունը բարձրացել է, տիղմերով լցվե։ Էս անձրևի ժամանակ լրիվ դուրս տվեց, հունը դուրս եկավ, լցվեց ամբողջ մեր հայաթները։ Իսկապես այնտեղ հացի փուռ կա, որտեղ ոչ թե պանելներ են դրված, այլ այնտեղ այդ մասին նույնպես ուրեմն քաղաքապետարան համապատասխան աշխատակցին նույնպես տեղեկացվել են, այդ հարցը նույնպես բարձրացվել է, որ այնտեղ ոչ թե պանելներ կան դրված, այլ այնտեղ ինչ որ ուրեմն տրուբա, հա, այդ բանը խողովակ է տեղադրված, որի մակերես, բանը անցքի մեծությունը, հա, տրամագիծը հնարավորինս չի բավարարում նման ողողումների դեպքում ու հարցը բարձրացվում, որ որպեսզի այդ խողովակը ուրեմն փոխվի ավելի լայն տրամագծի, որը կարողանա ջրի հեռացման համակարգը կազմակերպի։